Լրատվական ռադիոն և մարքեթինգի հայկական ասոցիացիան ներկայացնում են։ Հաղորդում այն մասին, թե ինչպես են մեզ ստիպում փող ծախսել, ճիշտ վաճառքի բանաձևով դեպի հաջողակ բիզնես։ Էստի համեցեք 2 շաբթի 14:20 և 3 շաբթի 9:30։ Ողջույն, լրատվական ռադիոյի եթերում աշխատանքն է սկսում Էստի համեցեք հաղորդաշարը, ես Սաթեն Միքայելյանն եմ, տաղավարում եմ հաղորդման հեղինակի, մարքեթինգի հայկական ասոցիացիայի նախագահ Արամ Նավասարդյանի հետ, ողջույն։ Բարև ձեզ։ Մենք նախորդ թողարկման, եթե մեր ռադիո լսողներն ու ռադիո դիտողները լսել կամ դիտել են, խոսել ենք Հայաստանում անցկացվելիք մարքեթինգի միջազգային կոնֆերանսի մասին, որը իր տեսակի մեջ եզակի է լինելու, և մենք նախորդ անգամ շատ հպանցիկ այսպես թեմաներին առադարձանք, թե ինչ թեմաներ են քննարկվելու, հիմա այսօր այդ թեմաներից առաջինի մասին կխոսենք ու կփորձենք նաև ձեզ բացատրել, թե ինչ եք սովորելու, ինչ եք լսելու, ինչ եք տեսնելու, ինչի համար է առհասարակ այս կոնֆերանսը իրականացվելու։ 4 հիմնական մասերից առաջինը վերաբերում է հետազոտությունների հին ու նոր մեթոդներին։ Մենք արդեն ասել ենք, որ այս կոնֆերանսին մասնակցելու են համաշխարհային առաջատար ընկերությունների առաջատար մասնագետները, հետևաբար այս բոլոր նոր մեթոդները, որոնց մասին է դա խոսվելու, դա համաշխարհային տենդենսներ են, հա, դրանք են տրենդներն են, որոնք կան այս ոլորտում։ Խնդրեմ, Արամ, քեզ փոխանցեմ, ինչ հին ու նոր մեթոդներ եք քննարկելու կոնֆերանսի ժամանակ։ Շնորհակալություն։ Ինչպես եւ ցանկացած ոլորտ, մարքեթինգի ոլորտը եւ հետազոտությունների ոլորտը, լինի դա սոցիոլոգիա, լինի մարքեթինգային հետազոտություններ, զարգանում է իր հետ բերելով նոր մեթոդներ, նոր լուծումներ եւ նոր զարգացումներ։ Եվ այդ ամեն ինչը իհարկե կապված է համաշխարհային տեխնոլոգիական զարգացումների հետ, մարդկանց կենսակերպի փոփոխության հետ եւ նաեւ այն ինֆորմացիոն տիրույթը, որը մենք ապրում ենք եւ որը բավական արագ է եւ ծավալուն է, որպեսզի մենք կարողանանք ավելի հեշտ գտնել ինֆորմացիայի աղբյուրը, ավելի ճիշտ գրիթ հավաքագրել այդ ինֆորմացիայի աղբյուրը եւ հետեւաբար ճիշտ եւ կարողանանք մշակել եւ բացատրել, թե ինչպիսի ինֆորմացիա մենք հավաքեցինք, ինչ դա մեզ տվեց եւ ինչպես դա կարող ենք մենք օգտագործել։ Որովհետեւ ցանկացած հետազոտությունը դա ինքնանպատակ չէ, հավաքել որոշակի ինֆորմացիա, նա նպատակ ունի հավաքել տեղեկատվություն որոշակի քննքի վերաբերյալ, որոշակի երևույթի վերաբերյալ տեղեկատվություն, մշակել այն եւ հասկանալ, թե ինչպես կարելի այդ տեղեկատվությունը օգտագործել այդ քննքի լուծման կամ բարելավման համար։ Հիմա եթե մենք նայում ենք տրադիցիոն հետազոտական մեթոդները, որոնք որ գոյություն ունեն միջև 80-ական թվականները, դրանք թղթային այդ ինֆորմացիայի հավաքելու մեթոդներն էին, թղթային անկետայի միջոցով կամ օրագրերի միջոցով շատ կիրառվում էին օրագրերը տնային տնտեսությունների սպառումները չափելու համար, հեռուստա կամ այլ դիտման, ռադիո դիտումների, լսումների չափումների ժամանակ էր կիրառվում։ Ասել, որ այդ մեթոդները այսօր չեն կիրառվում, սուտ է, կիրառվում են եւ օրագրային Դնևնիկով մեթոդները, հա, եւ ասենք նաեւ թղթային արցումների այդ տեխնիկաները օգտագործվում են, որովհետեւ կան դեռ պատվիրատուներ, ում համար շատ կարեւոր է, որ այդ հարցաթերթը լինի թղթի վրա տպված եւ ինֆորմացիան լինի լրացված հարց տպագրված հարցաթերթի վրա։ Ճիշտ է, թե սխալ է դա քննարկելու հարց է, բայց կան դեռ պատվիրատուներ մոտ 30% տարբեր երկրներում, մինչև նրանք պատվիրում են եւ պնդում են, որ այդ հարցումները լինեն թղթային տարբերակով, բայց դրան զուգահեռ տեխնոլոգիաների զարգացման հետ զուգահեռ 80-ական 90-ական թվականների ESCOM արդեն մեր մոտ սկսեցին, ну, մեր մոտ ասելով ճիշտ չէ, մեր ոլորտում սկսեցին կիրառվել նաև այլ ինֆորմացիայի հավաքման մեթոդներ, դա էլեկտրոնային, դա հեռախոսային հարցումների ավտոմատացված համակարգերն էին, որոնք որ կիրառվեցին կացի համակարգերը եւ հիմա զարգանալով նաև կացին computer assisted telephone interview համակարգը, որը կիրառվում է հեռախոսային հարցումների ժամանակ եւ թույլ է տալի ավտոմատ կերպով հավաքել ռեսպոնդենտի հեռախոսի համարը, նա կան համակարգեր, որոնք որ գեներացնում են ավտոմատ պատահական համարներ եւ թույլ են տալի, որպես այդ պատահականության սկզբունքը, որով իրականացվում են հարցումները, լինել հետեւել այդ բոլոր ստանդարտներին։ Դրանից հետո զարգացան կապի համակարգները, որոնք որ կապված են նաեւ սարքերի զարգացման հետ, նույն պլանշետների, սմարթֆոնների զարգացումը բերեց նրան, որ այն խնդիրը, որը որ 5 տարի առաջ շատ բարդ էր լուծվում, օրինակ ես հիշում եմ, որ առաջի կացին Հայաստանում կիրառվում էր մեր գրասենյակում,
Դա 2000, եթե չեմ սխալվում, 6 թվականներ, թե 7 թվականներ, որպեսի իրականացնենք կարծի հարցում, մենք պետք է ունենք ծրագրային ապահովումը, պետք է ունենք շատ հագեցած սերվերներ և պետք է նրան զուգահեռ ունենայինք մի շարք սարքավորումներ, որոնք օգնում էին համակցել բջջային հեռախոսը, այդ համակարգիչները և մի շարք այլ տեխնիկաները, որոնք որ անհրաժեշտ էին այդ պրոցեսները կատարելու համար։ Իրանք Ա շատ բարդ էին և Բ շատ բավականին թանկարժեք էին։ Հիմա 10 տարի այս անցնելուց հետո այդ նույն ֆունկցիոնալ մեխանիզմը իրականացնում է հասարակ սմարթֆոնը, որը պարզ արժի ավելի քան 10 անգամ էժան այդ համակարգից, ինքը ավելի ջուրին է օգտագործման համար և հեշտ է կիրառել, ասենք, տարբեր վայրերում։ Հետևաբար տեխնոլոգիաների զարգացումը, ներդնել նաև ծրագրերի զարգացումը զգալիորեն հեշտացրել է այդ պրոցեսը, հա, հետազոտողների այդ տվյալներ հավաքագրման պրոցեսները, ինչը չի նշանակում, որ այն մեթոդաբանությունը, որ կիրառվել է այն ժամանակ, պետք է չհետևել, ասենք գիտական այդ մեթոդները, որոնք մշակված են, ստանդարտները, այո, դրանք կարելի նասնել, ուղղակի տեխնիկան, որը որ մեզ թույլ է տալ դա իրականացնել, մեծ այսպես լոնքերով, հա, քայլերով առաջանցել եւ թույլ է տալ դա իրականացնել ավելի ջյուրին։ Այսինքն մաքսիմում ավտոմատացման կնում։ Այո, բացի ջյուրին լինելուց նա նաեւ թույլ է տալի մեզ ունենալ ավելի շատ վերահսկողական մեթոդ, մեխանիզմներ։ Օրինակի համար ասեմ, դա եւ կիրառվում է արդեն Հայաստանում, շատ ընկերությունների մոտ եւ շատ լայն տարածում ունի նաեւ արտասահմանում, եթե մենք խոսքը գնում ենք դեմ-արդեմ հարցումների մասին, ինքը ինչ է թույլ տալ այդ համակարգերը, ինչ են թույլ տալի մեզ անդա, օրինակ նայեք թղթային հարցումների ժամանակ, իհարկե հարցազրույցներին պատրաստելու ընթացքում մենք ասում ենք, թե ինչ մեթոդ պետք է կիրառվել, ընտրանքը ինչպիսինն է, ինչպես է պետք ընտրել ռեսպոնդենտին, հա, ինչ մոտեցումներով, հա, որտեղ պետք է հարցումները անցկացվեն, որտեղ լինի այդ ընտրանքային կետերը, որտեղ որ պետք է նրանք գնան եւ սկսեն հարցումները անել եւ ինչ քայլ պետք է պահեն, որպեսզի այդ ընտրանքը լինի ճիշտ ձևավորված։ Իրանք ունենք կվոտաներ, թե քանի կին, քանի տղամարդ պետք է հարցնեն տվյալ բնակավայրում, ինչ տարիքային, ինչ սեռի, հա։ Եվ այդ վերահսկումը այդ ամեն ինչի բավականին բարդ էր, որից հետո մենք ունենում էինք նաեւ այդ արդեն իսկ վերցած ինֆորմացիայի մուտքագրում տեղեկատվական շտեմարան։ Հիմա որպեսզի տարբերությունը պատկերացնենք, այդ ամեն ինչը արվում է պլանշետների օգնությամբ, նույն հարցաթերթը, որը գրված է թղթի վրա, դուք տեսնում եք պլանշետներում, կան հատուկ ծրագրային ապահովումներ, տարբեր ֆիրմաների կողմից առաջարկվող տարբեր կարողություններով, բայց ամեն գլոբալ ինֆորմացիան հավաքագրվում է պլանշետի վրա, այդ ինֆորմացիան իրական ժամանակում, հա, օնլայն ուղարկվում է գրասենյակ, ինչը թույլ է տալի մեր վերահսկողներին, սուպերվայզերներին հետևել եւ ընթացքը, եւ արդյոք այդ հարցումը իրականացվել այդ տեղանքում, որովհետեւ այսօրվա պլանշետները եւ այդ ծրագրային ապահովները թույլ են տալի GPS համակարգի միջոցով ֆիքսել արդյոք դիցուկը, թե մենք նրան առաջադրենք ենք տվել կոնկրետ գյուղում իրականացնել 7 հատ հարցում, արդյոք Աննա գտնվում այդ գյուղում, արդյոք նա ժամանակատվածը հարցման տևողությունը տեղավորվում է իրական պատկերացումների, որովհետև եթե հարցումը 15 րոպեանոց հարցաթերթ է, եթե դա լինում է 7 րոպե, դա կասկածի տեղիք է տալի, եթե դա լինում է կես ժամ, դա եւս կասկածի տեղիք է տալի, եւ բայց ասեմ ձեզ, անգամ այդ պարագայում մենք ունենք հավելյալ վերահսկողական մեթոդներ, իհարկե տրադիցիոն մեթոդները հետ զանգերը եւ հետ այցերը չեն բացառվում, դա եւս իրականացում է, բայց ընդհանուր վերահսկողությունը դաշտի լինում է ավելի ջուրին, այսինքն մենք այդ ծրագրերը թույլ են տալի նաեւ ձայնագրել որոշակի հատվածներ հարցման պատահականության սկզբունքով կամ կոնկրետ հարցերի հետ կապված, ինչը թույլ է տալի հետագայում մեր օֆիսում, իհարկե դա փակ ինֆորմացիա, միայն մեր գրասենյակում է օգտագործվում, դա թույլ է տալի վերիֆիկացնել արդյոք դիցուկ այդ գյուղում, հա, երրորդ հարցման ժամանակ ռեսպոնդենտը այդ հարցին պատասխանել է այո, թե ոչ, հա, որտեղ մենք ունենք ձայնագրությունը այդ պատասխանի, և ունենք նշումը այդ հարցաթերթում, որ
մենք լսում ենք, որ այս հարցը հնչում է եւ նա ասում է այո եւ լրացած է ոչ, երկու խնդիր կա, կամ նա շփոթվել է, կամ իրականում սխալի լրացրած է հարցը։ Դա հավելյալ մեզ գործիք է տալի, որպեսզի մենք տեղեկատվությունը, որը հավաքում ենք, ունենանք առավել ճշգրիտ եւ կարողանանք վերիֆիկացնել արդյոք մեր ինտերվյուերը ճիշտ է աշխատել եւ ճիշտ մարդու է հարցը եւ ճիշտ լրացային ինֆորմացիան, որը իրան տրվել։ Նա այսքան տվյալների մշակումն էլ շատ ավելի հեշտացել է։ Բացի դրանից, ինչպես նշեցի, մենք նաեւ խուսափում ենք որոշակի սխալմունքներից, հա, օրինակ եթե տրադիցիոն մեթոդների ժամանակ մենք ստիպած ենք լինում այդ հարթած հարցը թերթի վրա լրացած ինֆորմացիան մուտքագրել տեղեկատվական շտեմարան, դա եւս մարդու գործոն է, որը կա, այո, սխալներ ունենալու խնդիրով։ Այս պարագայում մենք այդ ինֆորմացիան ավտոմատ կերպով ունենք մուտքագրված էլեկտրոնային շտեմարան, ինչը եւ ժամանակի խնայում է, եւ նաեւ տեղեկատվության, այսպես ասած, հնարավոր կորուստի կամ խեղման ինչ որ վտանգներից մեզ զերծպում։ Ինչ հաստիկներ են կրճատվել այս ավտոմատացման հաշվին։ Որոշ չափով են կրճատվել, չեն կարող ասել, որ տեխնոլոգիական զարգացման բացական կողմը դա։ Տպարանների աշխատանքը փոքր նվազել այդ առումով։ Printer-ի թանակն է քնայում։ Թանակն է ինչ որ ձևով քնայում, ասեն կարող են ասել, որ նաև դրանով նպաստում ենք բնության պահպանմանը, որտեղ թուղթ ավելի քիչ է օգտագործում, բայց իհարկե supervising-ի եւ վերստուգման մեխանիզմները չեն կորել։ Ուղղակի հիմա supervisor-ը վերահսկողությունը ոնց որ կես չափով կենտրոնանում է տեխնոլոգիական այսպիսի միջոցների վրա, կեսը տրադիցիոն, նույնը վերստուգիչները, հա, որակի ստուգման հետ կապած, իրանք եւ հետայցերն իրականացնում եւ զանգերն իրականացնում եւ նաեւ վերահսկում են այդ մեխանիզմը, որ տալիս է մեզ տեխնոլոգիապես այդ լուծումները։ Հիմա այն ամենը, ինչ որ ներկայացրեցիր, այս վերջի հենց այս պահին արդի մեթոդներ են։ Հիմա սրանից բացի, սրանից այն կողմ էլ ուր ունի զարգանալու այս տեխնոլոգիան։ Իրականում այն ճուրեսն ներկայացնում եմ, դա բավական մոտ 3-4 տարի բավականին լայն կիրառվում է ամբողջ աշխարհում եւ վերջի 2 տարին եւս Հայաստանում է լավ կիրառվում, բավականին տարածված մեթոդներն եւ կիրառվում են մոտեցումները։ Երբ որ խոսում ենք մենք այսպես ասած էլ ուր բավականին շատ է այդ էլ ուրը, որովհետեւ տեխնոլոգիաները զարգանում են, տեղեկատվական տեխնոլոգիաները զարգանում են եւ մենք չենք կարող ասենք հետ մնալ։ Դրա բերում է իր բարդությունները, դա բերում է, որ ինֆորմացիան չափից ավելի շատ է։ Դա բերում է նրան, որ հիմա իրականում շատ հետազոտություններ եւ այդ հետազոտության արդյունքները հնարավորինս բաց են, հասանելի են հետազոտողների համար, բայց այդ մեծ ինֆորմացիայի արկայությունը վերում է իր հետ խնդիրներ, այդ բարդ, այդ մեծ ծավալը ինֆորմացիայի պետք է հնարավոր լինել վերլուծել։ Հա, շատ ենք լսել եք big data-ի այդ խաղապարը, որը ինքը առանձին ծուցադրելի որոշակի պատկեր, բայց դու նայում ես իր ավելի գլոբալ, ավելի մեծ ծավալների մեջ կամ տարբեր ժամանակահատվածների շարքերի մեջ ես փորձում դա դիտարկել, հա, դա քեզ տալիս է շատ ավելի հարուստ ինֆորմացիա, խորքային հասկանալ խնդիրները եւ փորձել կապել այս կամ այն իրադարձության հետ։ Բացի դրանից մենք ունենք բացի այդ big data-ի զարգացում, գաղափարի զարգացմանը եւ հիմա շատ հետազոտողներ աշխատում են տարբեր գործիքակազմ մշակել, որպեսզի այդ big data-ն կարողանան A մշակել, B հասկանալ եւ C կիրառել տարբեր ոլորտներում, մենք ունենք նաեւ, որը ինչ որ ձևով նաև կապած է այդ big data-ի հետ, դա մենք ունենք artificial intelligence գաղափարի զարգացումը տարբեր ոլորտներում, նաև հետազոտական ոլորտներում, եւ քանի մենք ունենք, քանի որ մենք նաև ապրում ենք սոցցանցերի, այսպես ասած, բուրըն զարգացման ժամանակաշրջանում, եւ այնտեղի արկա ինֆորմացիան եւս պետք է կարողանանք մենք հնարավորին ճիշտ հավաքագրել, հասկանալով խնդիրները, մեր նպատակները, ճիշտ կարողանանք վերլուծել եւ ճիշտ կարողանանք կիրառենք։ Եվ այդ ամենը պետք է համակցվի նաեւ դաշտային հետազոտությունների, հա, ինֆորմացիայի եկած վերլուծությունների վրա, որովհետեւ այստեղ մեծանում է վերլուծաբանների, հա, այդ տվյալներ մշակողների խնդիրն է ավելի կարևորվում, նրանց գործիքակազմը փորձում ընդլայնվել եւ լուծումները, թե տեխնոլոգիապես, թե գիտական հիմնավորումները, դրանց փորձում են դարձնել ավելի կիրառելի։ Հիմա շատ եւ շատ տարբեր կենտրոններ կան, որոնք որ աշխատում են դրա վրա, եւ ասեմ, իրավիճում ես, որ մեր կոնֆերանսի մենք ունենալու ենք
2-3 խոշոր մասնագետ այդ ոլորտի եւ artificial intelligence-ի եւ big data-ի հետ կապված, դրանք ճանաչված խոշորագույն մասնագետներ են, որոնք լինելու են այս Հայաստանում, դրա հետ կապված մեզ աջակցում է SOMAR-ը, նա ընդունում է լավագույն փորձառություն ունեցող մասնագետներին եւ աջակցում մեզ, որպեսզի մենք ունենանք իրենց որպես բանախոսներ, եւ կարծում եմ դա շատ հետաքրքիր կլինի Հայաստանի համար, որովհետեւ մենք գիտենք, որ թվային տեխնոլոգիաները Հայաստանում բավականին լավ զարգացում են ապրում, եւ ինչու ոչ, հայկական կազմակերպությունները կարող են իրենց ծառայությունները մատուցել այդ խոշոր կենտրոններին կամ համատեղ նրանց հետ մշակել որոշակի լուծումներ։ Կարծում եմ, որ մեր հայկական այդ միտքը, հայի միտքը բավականին տեղին կարելի օգտագործել այս զարգացումների մեջ։ Այսինքն մի կողմից հեշտացել է աշխատանքը տեխնոլոգիական առումով, մյուս կողմից բարձրացել, որովհետև ինֆորմացիան շատ։ Այո, այո։ Մի հարց էլ, այս տարիներին ու 80-ականից սկսեցինք, հա, ոնց որ թե խոսել սոցիոլոգիական հարցումների, այսինքն պրոֆեսիոնալ սոցիոլոգիական հարցումներ իրականացնող ընկերությունների դերն ու նշանակությունը ոնց է փոխվել։ Որտեղ Հայաստանում թե Ռուսաստանում։ Ընդհանուր տենդենսներն ու նաև մասնավոր Հայաստանը։ Ես կարող եմ ասել, որ փոխվել է, շատ դժվար է պատասխանել ոնց։ Բայց միանշանակ փոխվել է։ Միանշանակ փոխվել է, ես կարող եմ ասել, որ նրանք դարձել են ավելի ճշգրիտ մի կողմից, մյուս կողմից քանի որ դրամատրությունները փոխանցելու, կարծիքները կիսվելու միջավայրերը ավելի շատ են դարձել, ինֆորմացիան ավելի ազատ է, ինֆորմացիան ավելի ազատական դարձել, բայց նաև հարթակները, որտեղ կարելի է կարծիք հայտնել, կարծիք ձևավորել, եւս փոփոխվել են, այստեղ մի փոքր բարդացել է, եւ հիմա դրա համար են հիմա մշակում այդ նոր գործիքները, որպեսզի կարողանանք այդ նոր հարթակներում ձևավորված ինֆորմացիան եւս ստանալ եւ եւս կիրառել իրական այսպես հարթակներում, հա, որովհետեւ այո, Facebook-ը, այս սոցիալական ցանցերը դա շատ լավ բան է, բայց ասել, որ ամեն ինչը հիմա գտնվում է այդ դիրույթում, իհարկե սխալ է, բայց ասել, որ դա պետք չի հաշվի առնել, դա եւս սխալ է։ Ոնա ես միշտ վստահ եմ եղել, որ այդտեղ ինֆորմացիան ու մասնավորապես սոցիալական կայքերում ինֆորմացիան շատ շեղված է։ Ճիշտ եք ասում, դրա համար կան ալգորիթմներ, որոնք մշակվում են, որոնք որ թույլ են տալի ինչ-որ չափ, ինչ-որ չափով զտել իրական եւ ոչ իրական տեղեկատվությունը, հասկանալ արդյոք դա ուղղորդված որոշակի ինֆորմացիոն արշավներ են, թե դա կա բավական բարդ ալգորիթմներ մշակում, այդ artificial intelligence-ի զարգացումը եւս դրան է բերում, որովհետեւ այդ համակարգերը թույլ են տալի մեծ ծավալով ինֆորմացիան ընկալ, փորձել հասկանալ, հա, մշակել եւ որոշակի ալգորիթմների այսպես կիրառման մեթոդով ստանալ, փորձել զտել, ոչ 100%-ով, բայց փորձել զտել այն ինֆորմացիան, որը որ մեզ անհրաժեշտ է։ Բայց ասեմ, դա այդտեղ եւս չի կանգնել հետազոտական միտքը, մենք հիմա շատ այլ մեթոդներ ունենք, մենք ունենք նեյրոմարքեթինգի որոշակի զարգացումներ, հա, որը որ ավելի շատ փորձում է հասկանալ, թե ինչպես է մարդը որոշում կայացնում ենթագիտակցական մակարդակում։ Իդեպ վերջերս Հայաստանում փոքրիկ կոնֆերանս տեղի ունեցավ նեյրոմարքեթինգի եւ մեկ կամ երկու մասնագետ էին եկել։ Ինչը ուծի լավ է, որ նման զարգացումներ կա։ Ես կարծում եմ, դեռ շատ տեղ կա զարգանալու այդ ոլորտը Հայաստանում, արտասահմանում բավականին զարգացած այդ ոլորտը, բայց ելեմ ասում, դա եւս պանացեա չի, որ ասել եմ, միայն նեյրոմարքեթինգի գործիքները կիրառելով մենք լուծում ենք բոլոր խնդիրները, այստեղ մոտեցումնա, որ եթե դու ուզում ես հնարավորին ճիշտ հասկանաս քո խնդիրը, քո սպառողին, քո չգիտեմ նոր զարգացումները, դու պետք է ճիշտ ընտրես մեթոդը եւ ճիշտ գործիքակազմով կարողանաս հավաքել այդ ինֆորմացիան, որից դու վշակես եւ փորձես դրդ ինֆորմացիայի ստացված արդյունքների վրա որոշակի քայլեր ձեռնարկես։ Նո, այսքան է ամեն ինչի մասին ու ոչ միայն։ Ես ամեն ինչի մասին ոչ ասեմ, դրանք իհարկե խոշոր ճանաչված մասնագետներ։ Դա նեյրոմարքեթինգի մասին լինելու է, ես անպայման ներկա։ Եվ նեյրոմարքեթինգի մասին լինելու, եւ լինելու artificial intelligence-ի մասին, եւ լինելու big data-ի մասին, եւ նաեւ այլ շատ կիրառվող Հայաստանում հետազոտական մեթոդիկաների մասին լինելու, բայց նաեւ բացի նաեւ որ մենք ուզում ենք ներկայացնել ինչ նոր եւ լավագույն զարգացումներ կան արտասահմանում, մենք հիմա բանակցում ենք մի շարք հետազոտական կենտրոնների հետ, որոնք որ ներկայացնում են Հայաստանում արկա փորձառությունը, եւ ինչու՞ չէ, շատ հնարավոր է, այո, որոշակի այն
լուծումները, որ կան Հայաստանում, կիրառվեն նաև արտասահմանում։ Շատ լավ, այս ամեն ինչի մասին ու ոչ միայն, ես ասացի, որ մենք ընդհանրապես մի թեմայի մասին ենք այսօր խոսելու, հաջորդ թեմաների մասին մեր հաջորդ թողարկումներին, մայիսի 20-ից 23-ը Երևանում անցկացվելիք մարքեթինգի միջազգային կոնֆերանսի ժամանակ կարող եք լսել, իմանալ, հասկանալ, հարցեր տալ, պարզել, հայտնաբերել նոր բաներ ձեզ համար կամ գուցե հակառակը ձեր փորձը, այո, փոխանցեք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այս թողարկման համար այսքաններ, հարգելի ռադիո լսողներ ու ռադիո դիտողներ, դուք լսում կամ դիտում եք Էստի ամեցեք հաղորդաշարը, տաղավարում էր հաղորդման հեղինակը, մարքեթինգի հայկական ասոցիացիայի նախագահ Հարամ Նավասարդյանը, իսկ ես Աթան Միքայելյանն եմ, կհանդիպենք։